Բարև ձեզ, Հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույցներ շարքի այսօրվա մեր հյուրն է իրավունքի զարգացման և պաշտպանության հիմնադրամի տնօրեն Գենյա Պետրոսյանը, տիկին Պետրոսյան, շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ 2018 հեղափոխությունից հետո հիմնական ակնկալիքը երկրում արդարության արդարադատության վերականգնումն էր։ Մայիսի 19-ին եղավ վարչապետ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան գրառումը, մեջբերում եմ առավոտյան ժամը 8:30-ից արգելափակում ենք հանրապետության առանց բացառության բոլոր դատարանների երկելն ու մուտքեր, այնպես որ ոչ ոք ներս չմտնի մեջբերման ավարտ։ Դատական համակարգի բարեփոխման նման սկիզբը ինչպես է գնահատում։ Շնորհակալություն հրավերի համար։ Իրոք բավականին խնդրահարույց եմ գնահատում այդ հայտարարությունը, առաջին հերթին այդ հայտարարությունը կատարող անձի կարգավիճակից ելնելով, որը հանդիսացել է ըստեյության գործադիր իշխանության առաջնային ներկայացուցիչը, եւ եթե նույնիսկ մենք նայենք հավաքների ազատության մասին օրենքի տեսանկյունից, հավաքը ցանկացած ենթակա է արգելման, եթե այն իրականացվում է դատարաններից այնպիսի հեռավորության վրա, ինչը սպառնում է նրա բնականոն գործնեությանը։ Իսկ տվյալ դեպքում դատաների մուտքերը եւ ելքերը արգելափակելու կոչը արվել է անմիջականորեն վարչապետի կողմից առհասարակ արգելափակելու, հետեւաբար դատաների բնականոն գործնության ըստեյության անմիջականորեն խոչընդոտող կոչ։ Որպես հակափաստարկ իհարկե կարող է հնչեցվել այն հանգամանքը, որ անկախ դատական իշխանության, դատական անկախության գործնեության միջամտության արգելքի պահանջներ իր հերթին ենթադրում է, որ դատական համակարգը ինքնին պետք է լինի անկախ, պետք է կազմված լինի անկախ եւ հանրության վստահությունը վայելող դատավորներից, եւ այս առումով իհարկե մենք ընդունում ենք, որ տասնամյակներ շարունակ մեր դատական համակարգը առնվազն ճնշող մեծամասնությամբ կախվածության մեջ է գտնվել գործադիր իշխանությունից, համակարգում առկային եղել կոռուպցիոն, կարելի ասել համակարգային կոռուպցիայի երևույթներ, ինչպես նաեւ այլ արատավոր երևույթներ տարիներ շարունակ կարգապահ։ Մենք ինչի մասին նաեւ ժամանակին զեկույց ներկայացեց մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը։ Այո, 2013 թվականի դեկտեմբերին հենց այդ զեկույցում էլ արձանագրվել էր այն փաստը, որ տարիներ շարունակ կարգապական պատասխանության մեխանիզմները օգտագործվել են դատավորների նկատմամբ անմիջականորեն ճնշումը գործադրելու նպատակով, այդ մասով կան բազմաթիվ փաստեր, ապացույցներ, արդարադատության խորհրդի որոշումներ, որոնք ուղղակիորեն վկայում են եւ հիմնավորում են նշված հանգամանքը, բայց միևնույն ժամանակ ակնհայտ է, որ այդ կոչը չէր այն ճանապարհը, հա, եւ այն ուղղությունը, որի միջոցով պետք է լուծվեն այդ խնդիրները։ Թերևս ամենաարդյունավետ եղանակը մեր իրականության պայմաններում կլիներ համակարգային վեյթինգի իրականացումը դատական համակարգի, այսինքն համընդհանուր վերանայման մեխանիզմների ստեղծումը, որը որ բխում էր անմիջականորեն հանրային պահանջից։ Եղավ նման հայտարարություն, որ ենթադրվում է վեթինգ, սակայն այդպես էլ չենք տեսնում ձեր կարծիքով պատճառը որն է։ Ի սկզբանե կառավարության կողմից այդպիսի հայտարարություններ եղել են վեթինգի իրականացման, այլ որպես անցումային արդարության գործիքի նպատակների մասին։ Ինչու ժամանակ անց կառավարությունը ձեռնպահ է մնացել այս նախաձեռնությունից, փոխարենը բարեվարկության ստուգման մեխանիզմներ, կարգապական պատասխանության մեխանիզմների մեջ որոշակի փոփոխություններ կատարելու ուղղությամբ շարժվել։ Այնուամենայնիվ մեր կարծիքով դա ոչ այնքան ճիշտ լուծում էր, եւ կարծում եմ նաեւ այս տարիների փորձը ցույց տվեց ակնհայտորեն այս քաղաքականության հետևանքները, որ դրանք ըստ էության չբերեցին որևէ շոշափելի հետևանքի, առնվազն կարճաժամկետ հեռանկարում չեմ կարծում, որ դրանք կբերեն այն արդյունքների, որոնք որ ակնկալում է հանրությունը, եւ ի վերջո հենց նույն հեղափոխության հիմքում կարծում եմ, որ նաեւ մեծ մասամբ դրված էր արդարադատության համակարգի խնդիրների հանրային ծայրահեղ ցածր աստիճանի անվստահությունը դատական համակարգի նկատմամբ, եւ որպես փաստակեր օրինակ ներկայացնում էր այն, որ չի համապատասխանում սահմանադրությանը վեթինգի իրականացումը, եւ այս գործող սահմանության պայմաններում դա հնարավոր չէ իրականացնել։ Սակայն հենց մեր կազմակերպությունը այս առումով հայտարարությամբ հանդես եկավ, եւ գնահատելով առկա օրենսդրական կարգավորումները, մենք հանգեցինք այն հետևությամբ, որ գործող սահմանության պայմաններում եւս հնարավոր է իրականացնել դատական համակարգի վեթինգ, մասնավորապես սահմանությունը հնարավորություն տալիս է
դատավորի լիազորությունների դադարեցնել անհամատեղելիության պահանջների խախտման պայմաններում և միևնույն ժամանակ անհամատեղելիության պահանջները սպառիչի թվարկում, հնարավորություն տալով լրացուցիչ պահանջները սահմանել նաև դատական օրենսգրքով և սահմանական դատանի մասին օրենքով, հետևաբար այսպիսի պահանջները կարող են նաև սահմանվել օրենսությամբ։ Ինչ վերաբերում է մարմին, որը պետք է իրականացներ վեթինգը, ակնհայտ է այո, որ գործող սահմանության պայմաններում դա միայն բարձրագույն դատական խորհուրդը պետք է իրականացնել, որովհետև դատավորի լիազորությունների դադարեցման իրավասությամբ ուշտված է հենց բարձրագույն դատական խորհուրդը, բայց այս առումով մենք ևս առաջարկել ենք մի մոդել, որը կկարողանար հավասարակշռել և այս ընդհանուր գործընթացը նախատեսում ենք մասնավորապես անկախ մարմնի հանձնաժողովի ստեղծում, որը պետք է ձևավորվեր ազգային ժողովի կողմից առավելագույն բարձր ցենզի ցենզով ընտրության կատարման արդյունքում, պետք է բնականաբար լիներ օրենք, հստակ չափորոշիչներ և այդ հանձնաժողովը հանդես գար եզրակայությամբ դատավորի գնահատման հիման վրա և այդ եզրակայությունը ներկայացնել բարձրագույն դատական խորհուրդ, որը երբ պետք է որոշում կայացնել լիազորությունների դադարեցման կամ չդադարեցման մասով։ Եվ կարծում ենք, որ բարձրագույն դատական խորհրդում այս գործընթացը հնարավորինս թափանցիկ և հանրային վերահսկողության մեխանիզմներով իրականացնելու դեպքում երաշխիքներ կունենայինք իրական միջազգային չափանիշներին համահունչ վեթինգի մասով։ Ինչ վերաբերում է նաև ցանկանալի այդ լրացումը անել, քանի որ շատ է խոսում նաև այն մասին, որ քանի որ բարձրագույն դատական խորհրդի որոշումները բողոքարկելու իրավունք որպես այդպիսի չկա, սա ևս հակասում է։ Այս մասով ուղղակի նշեմ, որ կոնվենցիայի տեսանկյունից, մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի տեսանկյունից, եթե բարձրագույն դատական խորհուրդը գնահատվում է որպես դատական մարմին, այսինքն իր անկախության չափանիշների, լիազորությունների շրջանակի տեսանկյունից, այն դատավարական երաշխիքների տեսանկյունից, որը տրամադրում է վեթինգի միջոցով անցնող դատավորին, ապա բողոքարկման իրավունք արդեն կոնվենցիան ըստ էության չի պահանջում, եթե դա գնահատվում է որպես վարչական մարմին, այդ դեպքում իհարկե պետք է լինի բողոքարկման իրավունք։ Սահմանական դատան այս մասով նույնիսկ ունի որոշում, որով ինքը ըստ էության գնահատել այն հարցը, թե որքանով է իրավաչափ բարձրագույն դատական խորհրդի որոշումը բողոքարկելու իրավունք չունենալը ներպետական օրենսդրությամբ և գնահատել է ըստ էության խորհուրդը որպես դատական մարմին, հետևաբար կոնվենցիայի 6-րդ հոդվածի պահանջներին համապատասխանը։ Որպես լրջագույն ձախողում վարչապետը դեռևս մեկ տարի առաջ ազգային ժողովի ամբիոնից մատնացույց արեց կոռուպցիայի դեմ պայքարը, 2019 թվականից և մինչև օրս շարունակվող ամենամեծ ձախողումը ժողովրդից կուղացած փողերի վերադարձի գործընթացն է։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ այդ գործընթացը այսքան հապաղում է։ Այս առումով կարծում եմ որոշակի օբյեկտիվ հիմքեր ենթադրում եմ, որ կան, որովհետև այս գործընթացը ինքնին ենթադրում է որոշակի ժամանակատարություն։ Բոլոր կողմերի իրավունքները պետք է ապահովված լինեն այս գործընթացում, պետք է բոլոր երաշխիքները ընթացակարգային, հա, լինեն երաշխավորված, հետագայում նույն, ասենք, անձանց կողմից եվրոպական դատարանում գանգատների ներկայացման, հեռանկարը հաշվի առնելով և այն, այսինքն ակնհայտ է, որ չափից դուրս հրատապ և չհիմնավորված գործընթացները այստեղ այնքան էլ ճիշտ չեն լինի։ Օրենքը ապօրինի ծագում ունեցող գույքի մասին և դրան համապատասխան հարակից ակտերը ընդունվել են, դրան համապատասխանը պաշտոնական տվյալների կան արդեն նախաձեռնված գործընթացներ գլխավոր դատախազությունում, համապատասխան վարչությունում։ Եվս նորից պաշտոնական տվյալների ենթադրում եմ, որ առաջիկայում կլինեն առաջին դատային ուղարկված գործերը։ Ձեր կարծիքով որքանով կարելի է բացառել ընտրովի արդարադատության գործոնը այս դեպքում։ Կարծում եմ, որ ցանկացած դեպքում այսպես հայեցողական մոտեցումների երկակի ստանդարտների կիրառման երաշխիք պետք է լինի հարային վերահսկողության մեխանիզմների հստակ սահմանումը և կիրարկումը ամբողջ գործընթացի ընթացքում, թափանցիկությունը բոլոր պրոցեսների, որովհետև նման ռիսկ երբեք բացառվել չի կարող, թե այս պրոցեսների ընթացքում, թե նույն կարգապահական պատասխանատվության մեխանիզմ դատավորի նկատմամբ, եթե խոսենք կարգապահական պատասխանատվության մեխանիզմի կիրառման գործընթացում, թե դատավորների նշանակման առաջխաղացման գործընթացում, միշտ այդ ռիսկերը լինելու են և ես կարծում եմ, որ հեղափոխությամբ իշխանության եկած քաղաքական ուժի առաջնային նպատակը պետք է լինի բոլոր այդ հիմքերը հաշվետու կառավարման, թափանցիկ կառավարման, հանրային վերահսկողության լայն մեխանիզմների սահմանման ուղղությամբ նախատեսելն է։ 2020-ի հունիսին վարչապետ Փաշինյանը հայտարարեց, որ 3-րդ հանրապետության պատմության մեջ քաղաքացին երբեք իրեն չի համարել սահմանադրությունը,
այն փոփոխելու աշխատանքները արդեն սկսված են, գործող համանձրության առաջացած խնդիրները, ավելի ցույց եղած խնդիրների լուծումներ չառաջարկելու օրինակները պիտի խնդրեմ ներկայացնեք, որպեսզի ունկնդիրներին եւս հասկանալի լինի, թե ինչու է անհրաժեշտ ոչ թե փոխել գործող համանձրությունը, այլ գրել որևէ նոր համանձրություն։ Նախ սկսեմ նրանից, որ 15 թվականի դեկտեմբերի 6-ին անցկացված հանրակվեն, ինչպես գիտենք, եւ դա հաստատված է նաեւ թե միջազգային կազմակերպությունների, թե տեղական դիտորդական կազմակերպությունների կողմից չի համապատասխանել ժողովրդավարական չափանիշներին, այսինքն ըստեյության այդ հանրակվեն չի արտահայտել ժողովրդի կամքը հանրակվի արդյունքներից։ Ներողություն եմ խնդրում, ինչպես նաեւ նախորդ մյուս հանրակվենների համանալության փոփոխությունը, բայց հատկապես 2015 թվականի ընթացքում զանգվածային հանրակրվի ընթացքում զանգվածային եւ այսպես ասած կարելի ասել նախադեպը չունեցող հաղթումներ արձանագրվեցին, որոնք բարձրացնվեցին թե դիտորդական տեղական կազմակերպությունների կողմից, թե միջազգային կազմակերպությունների կողմից, եւ այս առումով կարծում եմ արտավազան այդ պրոցեսի լեգիտիմության տեսանկյունից արդեն իսկ կար այդ հանրային պահանջը հանրակրվի անցկացելու եւ համանրական փոփոխություններ նախատեսելու։ Տվյալ դեպքում 15 թվականի ընթացած սահմանության փոփոխություններով մի շարք հետընթաց քայլեր ձեռնարկվեցին, մասնապես մարդու իրավունքների բնագավառում, եթե մենք դիտարկենք, կտեսնենք, որ այդ մարդու հիմնական իրավունքների եւ ազատությունների բաժնից գլխից մի շարք իրավունքներ ուղղակի տեղափոխվեցին դեպի երրորդ գլուխ, որտեղ որ նրանք մեծ մասամբ սահմանվեցին որպես պետական քաղաքականության օրենսդրական հիմունքների, այսպես սկզբունքներ, եւ ոչ միայն այս իրավունքների պաշտպանության մակարդակը դրանով էականորեն նվազեցվեց, այլ նաեւ ըստեյության քաղաքացին զրկվեց ամառական դատարանում ցանկացած օրենսդրական ակտ այդ սոցիալ տնտեսական մշակութային իրավունքների հիմնական պահանջներին չհամապատասխանելու տեսանկյունից ամառական դատարանում վիճարկելու հնարավորությունից, քանի որ թե քաղաքացին եւ թե մարդու իրավունքների պաշտպանը կարող է ամառական դատարանում վիճարկել միայն երկրորդ գլխին անհամապատասխանության հետ կապված օրենսդրական ակտերը։ Այս առումով կարծում եմ, որ ծայրահեղ հետընթաց զարգացում էր, բացի դա նաև որոշակի հետընթաց զարգացումներ արձանագրվեցին հենց բուն քաղաքական քաղաքացիական իրավունքների պաշտպանության ծավալների երաշխիքների տեսանկյունից, բացի այդ հայտնի է, որ այդ փոփոխությունների արդյունքում փոխվեց կառավարման ձևը, նախատեսվեց խորհրդարանական կառավարման ձև, եւ նաեւ այս տարիների փորձը կարծում եմ հստակորեն ցույց տվեց, որ նախատեսված առնվազն կարգավորումների շրջանակներում համանդրական դա մեր իրականության պայմաններում Հայաստանի համար համապատասխանող մոդել չի հանդիսացել, թե կուսակցական համակարգի զարգացման մակարդակը հաշվի առնելով, թե վարչապետի լիազորությունների գերկենտրոնացման տեսանկյունից, եւ թե առհասարակ այն արդեն իսկ ձևավորված իրավական պրակտիկան գնահատելու արդյունքում այս եզրահանգումը կարող ենք անել։ Եվ բացի այդ նաեւ քննարկվում է գերագույն դատարանի ստեղծման մոդելը, որը ընդհանրապես վճռաբեկ եւ համանրական դատարանների միացում եք մարմնում, այս բոլոր փոփոխությունների կոնցեպտուալ բնույթը, հա, համակարգային բնույթը հաշվի առնելով, ենթադրվում է, որ դրանք պետք է իրականացվեն նոր սահմանադրության տեքստի մշակման եւ ոչ համանրական փոփոխությունների իրականացման միջոցով։ Շնորհակալություն։ Հիմնական խնդիրներից մեկը դատական համակարգի բարեփոխումների, այն նոր կադրերով համալրելու գործընթացում բարեվարկության ստուգման գործիքակազմերի ներդրումն է, զուգահեռ դատական համակարգի բարեփոխումներին կառավարությունը առաջարկում է նաև վերանայել դատավորների աշխատավարձը։ Ինչ է կարծում, աշխատավարձի բարձրացումը որքանով կարող է այդպես դատավորներին չգայթակղեցնել կոռուպցիոն գործարքների մեջ մտնելու, այն առումով, թե հաշվի առնենք նաև նախադեպերը, նախորդ տարիները, երբ դատավորների աշխատավարձը ստեղծյալ Հայաստանում ամենաբարձրն է, սակայն կոռուպցիոն ռիսկերը ոչ միայն չեն նվազում, այլև այդպես ավելի բազմազան են դառնում։ Կարծում եմ, որ ինքնին աշխատավարձի բարձրացումը բնականաբար այդ բոլոր խնդիրները լուծելու այսպես հնարավորություն չունի, բայց միևնույն ժամանակ կհամաձայնեմ, որ անհրաժեշտ է բարձրացնել դատավորների սոցիալական երաշխիքները առավել գրավիչ դարձնելու համար դատավորի պաշտոնը։ Կարծում եք դեռ գրավիչ չէ։ Կարծում եմ, որ եթե մենք նայենք պրակտիկան եւ վիճակագրությունը, մենք տեսնում ենք, որ մենք ունենք թափուր տեղեր, այսինքն հապագնորդների
թվի պակաս ունենք այս մասով եւ դատավորների այսպես հաստիկների համալրման խնդիր ունենք այս պահի դրությամբ։ Թեև արդեն իսկ նախատեսվել է դատավորների թվի ավելացում, բայց այն ամենանիվ կարծում եմ որ օբյեկտիվ է։ Նայեք, դուք դա աշխատավարձի հետ եք կապում։ Իհարկե ոչ միայն աշխատավարձի հետ, բայց միևնույն ժամանակ չեմ կարող նաև անտեսել, հա, բացառել աշխատավարձի եւ այլ սոցիալական երաշխիքների գործոնները, որովհետեւ շատ դեպքերում պարզապես համապատասխան մասնագետները գերադասում են աշխատել ավելի բարձր վարձատրվող մասնավոր սեկտորներում, այսինքն խոսքը գնում է այն բարձր որակավորում ունեցող մասնագետների հետ, որոնք որ շատ դեպքերում զուտ այդ հանգամանքը հաշվի առնելով նման կայլի չեն գնում։ Միայն ժամանակ, իհարկե, դա չի կարող միակ գործոնը համարվել, դա այն բազմաթիվ գործոններից մեկն է, եւ ակնհայտ է, որ աշխատավարձի բարձրացումը միայն այս հարցերը առանձնացրել, ինչպես դուք նշեցիք, ինչպես նախորդ տարիների ընթացքում բարձրացվել են եւ որը էական փոփոխության դա չի հանգեցնել, նույնպես հիմա, եթե կատարվի զուտ այս գործողությունը առանց մյուս բոլոր համակարգային քաղաքականության իրականացման, հա, օրենսդրական ակտերի ընդունման եւ այլն, դա որով է շոշափելի արդյունքի չի հանգեցնել։ Այսինքն սա պետք է լինի այդ համակարգի մեջ մի բաղադրիչ տա։ Խորհրդանական արտահերտ ընտրություններից հետո իշխանությունները, մասնավորապես վարչապետ անդատները անձի շուրջ են կպտտվում, այդպես է ստացվում, հայտարարեց, որ այլևս իրեն վստահված մանդատը թավշյա չէ, այլ պողպատյա է։ Իրավական առումով սա գործընթացների ինչ տարբերությունն է ենթադրում։ Իհարկե չեմ կարող միանշանակ գնահատել, թե ինչ է նկատի ունեցել վարչապետը նման ձևակերպումներով հայտարարություն կատարելիս, սակայն միանշանակ կարող եմ ասել, որ թավշյա մանդատը չի կարող ենթադրել օրենքով սահմանված հիմքերի առկայության պայմաններում կոնկրետ իրավախախտում կամ հանցագործություն կատարած անձին պատասխանության չենթարկելու ուղղությամբ հայցողություն, հա, եւ նույն կերպ պողպատե մանդատը չի կարող ենթադրել օրենքով սահմանված հիմքերի կամ օրինական ընդհացակարգերի անցման բացակայության պայմաններում քրեական հետապնդումների իրականացում, պատասխանատվության միջոցների կիրառում եւ այլն։ Այսինքն նման կերպ այդ արտահայտությունները չպետք է չպետք է մեկնաբանվեն եւ չպետք է կիրառվեն։ Իհարկե այդ գնահատականը այս պահին վաղաժամ է տալը, բայց ընթացքում հասարակությունը արդեն հնարավորություն կունենա տեսնելու իրականության մեջ ինչ է նկատի ունեցել։ Դուք ինչ եք կարծում, վստահության ճգնաժամը դատական իրավական համակարգի հանդեպ որքանով է այս 3 տարիների ընթացքում մեղմովել, դուք նման միտում տեսնում եք։ Ես կարծում եմ, որ ցավոք որևէ էական փոփոխություն հանրային վստահության աստիճանի մասով չկա եւ դրա մասին խոսում նաեւ վերջերս կատարված սոցիոլոգիական հետազոտությունները, եթե մենք համատենք դրանք նախորդ տարիներին կատարված արդյունքների հետ, մեծ տարբերություններ չեն կարծանագրի եւ կարծում եմ, որ դա որոշակիորեն հասկանալի է, քանի որ հասարակության համար շոշափելի այսպես փոփոխությունը կարծում եմ միանշանակ կլիներ այն դեպքում, եթե համապարփակ վեթինգի իրական ացման միջոցով կատարվեր դատավորների իրենց պաշտոններին համապատասխանության ստուգում եւ այն դատավորները, որոնք որ չեն համապատասխանի այդ նախապես որոշված չափանիշներին, չափորոշիչներին, նրանք հեռանային համակարգից, դրա փոխարեն իրենց փոխարեն գային պրոֆեսիոնալ, անկախ եւ բարեվարք կադրեր։ Այդ դեպքում կարծում եմ, որ հանրության համար տեսանելի կլինեին այդ արդյունքները, որովհետև ի վերջո հասարակությունը բազմաթիվ անգամ տեսել է, թե քաղաքական ենթատեքստով պայմանավորված, ինչպես դուք նշեցիք, կոնտրովի արդարադատության, թե հասարակության պետության կարիքների համար գույքի օտարման հետ կապված գործերով շատ հստակ այսպես քաղաքական գիծ տանող, հա, դատավորների գործելակերպ եւ այդ նույն դատավորների շարունակական պաշտոնավարումը, նույն պաշտոնեն բնականաբար հասարակության մոտ այդ հանրային վստահության ճգնաժամը շարունակում է արկա լինել։ Դուք ասացիք, որ դատավորներ կան, որոնք չի իրականացվել վեթինգ եւ այդ դատավորները ինչպես նախկինում այնպես էլ հիմա շարունակում են աշխատել, սակայն մենք տեսնում ենք, որ կառավարման համակարգում շատ են, այսպես ասած, նախկին իշխանությունների ներկայացուցիչներ, որոնք եւս նախկինում աչքի չեն ընկել այսպես ազնիվ աշխատանքով, սակայն այսօր շատ բարձր պաշտոններ են զբաղեցնում եւ քաղաքական իշխանությունը դա հիմնավորում է նրանով, որ նրանք ընդունել են խաղի նոր կանոն
պայմաններ։ Ինչու չի կարելի նույնը պատկերացնել նաև դատավորների առումով։ Ես ճիշտ ասած շատ թերհավատ եմ այդ մոտեցմանը, նաև կարծում եմ, որ պատերազմից հետո բարձրագույն դատական խորհրդի նախագահի կողմից հնչեցված հայտարարությունը, որը որ բավականին քաղաքական բնույթ էր գրում, ինքնին նաև որոշակի ուրեն ցույց տվեց, որ այս ճանապարհով, այն ճանապարհով, որը որ ենթադրում է երկարաժամկետ հեռանկարում, բարևարկության մեխանիզմների կիրարկման միջոցով համակարգի մաքրում, դա այն ամենայնիվ իզորու չէ այսօր լուծելու խնդիրները համակարգային, որոնք որ արկային դատական համակարգի առջև։ Այսինքն վեթին միակ անխուսափելի ճանապարհը վեթին։ Մեր գնահատմամբ դա այս պայմաններում առավել արդյունավետ միջոցը կլիներ։ Ես չեմ բացառում, որ կարգապական պատասխանության մեխանիզմների կիրառման, բարևարկության նոր մեխանիզմների սահմանման և կիրառման արդյունքում իհարկե մենք ունենանք որոշակի բարելավում, բայց միևնույն ժամանակ տեսնում եմ, որ դա կարճաժամկետ հեռանկարում դժվար թե տա այն շոշափելի արդյունքները, որոնք որ հասարակություն ակնկալի։ Գուցե պատճառը նաև այն է, որ ինչպես դուք նշեցիք, այդպես դատավորի աշխատանքը հրապուրիչ չէ, կան այդպես թափուր տեղեր, և այդ պատճառով հնարավոր չէ իրականացնել քաղաքական նման գործընթաց, այդ շատ մարդիկ դուրս կմնան և նոր կադրերով համալրելու հնարավորություն չի լինի։ Կարծում եմ, որ դա չեմ համաձայնի, այնքանով, որքանով հենց դատական համակարգի նկատմամբ այն հանրային վստահության ցածր աստիճանը ինքնին այն գործոններից է, որը շատ մասնագետներին զերծ է պահում, հետ է պահում դատական համակարգում ներգրավելու, որպես դատավոր նշանակվելու պրոցեսներին մասնակցելուց։ Այսինքն, եթե վեթինգի իրականացումը իր հետ բերելու է անխուսափելիորեն նաև հանրային վստահության բարձրացում, դատավորի հեղինակության բարձրացում, դատական համակարգի ամբողջական նորացման արդյունքում անկախության, անկողմնակալության միանշանակ այլ ընկալում հասարակության կողմից, կարծում եմ, որ դա կլինի հենց այն գործոններից ամենակարևորներից մեկը, որը որ կդարձնի դատավորի պաշտոնը առավել գրավիչ։ Նախնական շրջանում այդպես ընդդիմության ներկայացուցիչները քարոզարշավի ընթացքում ասում են, որ իշխանության գալուց հետո որոշակի սահմանափակումներ պետք է դրվեն իրավապաշտպանների գործունեության առաջ։ Այսպիսի հայտարարությունները նախընտրական քարոզարշավի ընթացքում ցավոք սրտի հնչել են, և այդ հայտարարությունները բովանդակությունից ելնելով կարելի է նաև եզրահանգում կատարել, որ խոսքը վերաբերում է նաև ոչ իրավաչափ սահմանափակումների և ճնշումների գործադրման միջոցներին, որովհետև կարող են, ասենք, լրացուցիչ թափանցիկության, հանրային հաշվետվողականության պահանջներ սահմանվել օրենսդրությամբ, որոնք որ չեմ կարծում, որ խնդրահարույց են նույն քաղաքացիական հասարակության կազմակերպությունների համար, սակայն ցանկացած սահմանափակում, որը որ հնարավորություն կտա ոչ համաչափորեն սահմանափակելու այս կազմակերպությունների գործունեությունը, միանշանակորեն գնահատվելու է որպես միավորման ազատության, խոսքի արտահայտվելու ազատության իրավունքի խախտում, և բնականաբար թե այդ օրենսդրական ակտերի հիմքով կամ հաստատի գուցե գործելակերպի պրակտիկայի, այսինքն այդ գործողությունների անմիջական կիրառման արդյունքում, այդ սահմանափակումների կիրառման հետևանքով, կարծում եմ, որ կներկայացվեն համապատասխան գանգատներ մարդու և եվրոպական դատան, և այդ առումով մենք ունենանք բացասական հետևանքներ, եթե այդպիսիք ընդունվեն։ Այսօր Հայաստանի համար ամենակարևորը անվտանգության, ֆիզիկական անվտանգության խնդիրն է, և հիմնական ռեսուրսները կարծես թե ուղված են հենց այդ ուղությամբ։ Ինչ եք կարծում այս պարագայում, այս պայմաններում, որքանով արդյունավետ կարող են լինել փոփոխությունները դատաիրավական համակարգի։ Ես ընդհանրապես այն կարծիքի եմ, որ դատական համակարգը քի փոփոխությունները չպետք է փոխկապակցվել անվտանգային մարտահրավերների հետ, ընդհակառակը կարծում եմ, որ պատերազմից հետո շատ հստակորեն մենք տեսանք, որ ինչքան կարևոր է ունենալ այն բոլոր ժողովրդավարական ինստիտուտները կայացած և ամուր հենքերի հիման վրա, որպեսզի ցանկացած սպառնալիք անվտանգության առնչվող չեզոքացվի։ Հետևաբար
ճգնաժամային պայմաններում առավել եւս կարծում եմ, թե դատարանի անկախությունը եւ թե այլ ժողովրդավարական ինստիտուտների անկախությունը եւ կայունությունը չափազանց կարեւոր են։ Շնորհակալություն մտածքից զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույցների շարքի այսօրվա մեջ հյուրը իրավունքի զարգացման և պաշտպանության հիմնադրամի տնօրեն Գենյա Պետրոսյանն էր։ Եվս մեկ անգամ շնորհակալություն Տիկին Պետրոսյան, հաջողություն բոլորին։ Ես եմ շնորհակալ։